Նոր ուսումնական տարին, ինչ սկսվել է պատվաստվողների շարքում, կրթության ոլորտի աշխատակիցների թիվն ավելացել է։ Մեծամասնությունը ուսուցիչներ են, բայց եւ այլ կառույցների աշխատակիցների ակտիվությունն էլ պակաս չէ։ Սրա պատճառը հետևանքային կապն էլ հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտնող որոշումն է. Աշխատանքային կոլեկտիվներում գտնվել կամ պատվաստված, կամ 14 օրում մեկ ներկայացնել փշորը թեստի բացասական արդյունքով տեղեկանք։ Դրա համար պոլիկլինիկաներում օրվա բոլոր ժամերին պատվաստվողները շատ են։ Ավելի շատ պատվաստումների համար դիմում են աշխատողները, որտեվ աշխատանքի խնդիր ունեն, դիմում են դասախոսներ, մանկավարժներ, դպրոցի աշխատողներ, ոստիկանության աշխատողներ, այսինքն այն մարդիկ, որոնք աշխատանքի հետ կարող է խնդիրներ ունենան, բայց բնակիչները, տեսնելով, որ ակտիվություն է սկսվել, ոնց որ մեկը մեկին նայելով, ինչ որտեղ նաև բնակչության դիմելությունն է շատացել։ Պոլիկլինիկայի իմունական խարգելման բաժնի պատասխանատուն ամեն օր պատվաստվողների ցուցակի համեմատություն է անում։ Օրական գրանցումներում տեսնում է դիմելության դինամիկան։ Ստիպած, թե չեմ դի հոկտեմբերից անցնենք, 60,000 մենք չունենք, որ ամիս երկու անգամ պատպանենք, տեստ անցնենք։ Պատվաստանյութը պետք է անցնենք, էդ է, կսեցեք, չէ, դիմում գրեք, ազատվեք աշխատանքից, թող ուրիշ կա։ Ես չեմ մեղադրել, ես տնօրին ինչ են, եթե վերևից հրաման է։ Առողջանց մարգ մլադում, տարիքս են չէ հանգած կբա, դրմարը գրեմ պատվաստիմ, որ աբավ է անում։ Տանինք հիվանդությունը, թե թե ոչ ծանր գոնե մահացություն չի լինում։ Ես ինքս ինքնական որոշել եմ պատվաստվել։ Վերջի մի 10 օրերին պատվաստումների ցուցանիշը կտրուկ աճել է։ Օրինակ 3 վատրությամբ մենք կատարել ենք 130 պատվաստում։ Ռեկորդային թիվ է։ Առաջնային բուժողակում զուգահեռ նմուշառումներ են կատարում։ Դիմում են շատ COVID-ի կասկածելի ախտանշաններով, բայց թեստավորման դրական արդյունքներով դեպքերի քիչ թիվ են արձանագրում։ Անկատներով դիմողներ կան, չնայած այդ թիվը ոնց որ անցյալ տարի այս ժամանակ էր, չէ, օրեկան անում ենք 7, 8, 10 մինչև թեստավորում, որոնցից 3-4-ը հաստատ դրական է, ճիշտ է կա, բայց այն բռնգումը չկա։ Հոսպիտալացման ցուցումով դեպքերը քիչ են առաջնային օղակներից, իսկ Գյումրի բժշկական կենտրոնի COVID բաժանմունքում ազատ մաճակալներ չկան, այլ մարզերից հաստատված դեպքերով ընդունելությունն է շատ։ Ունենք տարբեր աշճանի ծանրության հիվանդներ, թեթևից սկսած, վերջացրած, ծայրաշճան ծանր։ Այսինքն մաճակալային ամբողջ կոնդիցիոնը, որ ունենք, սպառված է։ Գրեթե սպառված է։ Ունենք ամեն օր ունենում ենք մի քանի ազատ տեղ։ Այս պահին համեմատաբար թեթև է աշխատում տրիաժ բաժանմունքը, որտեղ ստացիոնար բուժման են ընդունում հիմնականում Շիրակի մարզի հիվանդներին։ Երկու բաժանմունքներում էլ համավարակի այս ալիքում երիտասարդ տարիքի հիվանդներն են ավելացել ու բավական ծանր ընթացքով։ Այս պահին եվս ունենք 20 քանի տարեկանից սկսած և երբեմն ունենում ենք, երբ հիվանդությունը ավելի ուշ է զարկանում, այն դեպքում, եթե մենք միջինը դիցուկ ունենում ենք 10-11-րդ օրը պիկի օրերը հիվանդության, հիմա մենք երբեմն ունենում ենք 14-15-րդ օրերը, 18-րդ օրը նոր պիկի հասնա։ Ամեն օր փաստացի բուժում ստացող հիվանդների թվի ավելացումն է ըստ մասնագետների խոսում է այն մասին, որ վիրուսի վտանգավոր շտամն է տարածում գտել, որի բուժման ընթացքը խիստ տարբերվում է նախկինից, այսինքն վիրուսն օրգանիզմում ավելի արագ է զարգանում ու ախտահարում, անկախ նրանից պացիենտը ուղեկցող հիվանդություններ ունի թե ոչ։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։